Փառք Հիսուսին այսօրվա համար, սիրելի եկեղեցի, սիրելի քույրեր, եղբայրներ, թող Տիրոջ անունը փառավորվի այսօրվա մեր ժողովի մեջ, մեր սրտերը պատրաստենք Տիրոջ առաջ հանդես գալու եւ մեր ամբողջ էությամբ փնտրենք Տիրոջ ներկայությունը եւ խնդրենք նրա առաջնորդությունը այսօրվա մեր ծառայության մեջ, խոսքի մեջ, հաղորդության բաժնի մեջ, թող ամեն ինչ որ կանենք, թող Տիրոջ անունը փառավորվի դրա մեջ։ Փառք Հիսուսին իր եկեղեցու համար էս երկրի վրա, որովհետև այս աշխարհի մեջ շատ կառույցներ կան եւ ամեն կառույց ունի իր նպատակը եւ ունի իր գնալու հասցեն, թե ինքը ուր է գնում, բայց այս երկրի վրա մի գերբնական տեղ գոյություն ունի, որը կոչվում է ոչ թե եկեղեցին դրսից, որովհետև եկեղեցին այս պատերը չեն, այս շինությունը չի, Փառք Հիսուսին այս ժողովարանի համար, որտեղ որ եկեղեցին հավաքվելու հնարավորություն ունի, բայց եկեղեցին Քրիստոսի մարմինն է եւ մենք ամեն մեկս այդ մարմնի անդամներն ենք։ Գոյություն ունի Սուրբ գրքի մեջ, մենք կնայենք միասին Քրիստոսում հասկացություն։ Քրիստոսի մեջ լինելու դա ֆիզիկական աշխարհագրություն չի, դա հոգևոր աշխարհագրություն է, մի տիրույթ, մի հոգևոր իրականություն, որի մեջ որ կարող է լինի մարդը։ Եվ դա մի սքանչելի տեղ է Քրիստոսում գտնվելը եւ այնքան օրհնաբեր ու գերբնական է, որ ամբողջությամբ ուրիշ է դարձնում Քրիստոսում գտնվողներին, նրանց էությունն է տարբեր, նրանց խորհուրդներն է տարբեր, նրանց վարվելակերպն է տարբեր, եւ մենք պետքա այսօր այդ խոսքի լույսի ներքո փորձենք տեսնենք մեզ, տեսնենք մենք որտեղ ենք, տեսնենք մենք որտեղ ենք գտնվում, որովհետեւ Սուրբ Գիրքը կարող է մեզ ցույց տա, Սուրբ Աստծո խոսքը լույսի նման է, որ այնպես է լուսավորում մեզ, որ մենք ամենափոքր անգամ արատները կարող ենք տեսնելու կարողություն է տալի։ Նա այնպիսի անկաշառ հայլի է, որ կանգնում ես դրա առաջ եւ ինքը ցույց է տալիս քեզ, ցույց է տալիս ամեն մանրուք եւ մի հետաքրքիր ձեռք է մեկնում օգնության, ոչ դատապարտության։ Երբեք Աստծո խոսքը եւ Աստված ցույց չի տալիս մեզ մեր տկարությունները, մեր թերությունները մեզ դատապարտելու եւ մեր վրա ամոթ բերելու համար, այլ ցույց է տալիս մեզ, որպիսի շտկի մեզ, փոխի մեզ եւ իր ձեռքը մեկնի մեր օգնության։ Եվ կարիք կա այս գործի մեջ մենք կարիք ունենք համագործակցելու Տիրոջ հետ։ Կան մարդիկ, որ ուզում են տեսնեն, օրինակ որտեղ եմ ես, Տիրոջ տեսանկյունից հասկանան որտեղ են իրանք գտնվում, այսօր Աստծո շնորհքով կփորձեմ Աստծո խոսքից մի քանի հատվածներ նայելով մեր ամեն մեկիս կյանքի վրա լույս գա, որպեսզի մենք կարողանանք տեսնենք։ Մի առաջի համարը, որ կկարդամ Հռոմեացիների 8-րդ գլխի առաջի համարն է, որը խոսում է Պողոս առաքյալը եւ ասում է ուրեմն հիմա դատապարտություն չկա Քրիստոսում լինողների համար, որ մարմնավորապես չեն վարվում, այլ հոգևորապես։ Այս ուստի բառը եւ դատապարտություն բառը, երբ որ խոսում է Պողոսը, այս աշխարհում հայտնի է, որ գալու է Աստծո դատաստանը։ Եվ Աստված այսօր այս աշխարհի անիրավություններին եւ անարդարություններին, որ մարդիկ ասում են, դե հենա մարդիկ լավ էլ անիրավությամբ ապրում են, ոչ մի դատաստան էլ չկա, լավ էլ ուտում են, լավ էլ մարսում են եւ գնահատական են տալիս աշխարհում անիրավությամբ եւ անօրենությամբ ապրող մարդկանց, բայց Սուրբ Գիրքը մեզ ճշմարտությունն է հայտնում եւ ասում է, որ գալու է դատաստանի օրը եւ Աստված որպես դատավոր է ի հայտ գալու եւ բոլոր այն մարդիկ, որ այս աշխարհի մեջ ապրել են, պիտի հաշիվ տան Աստծուն։ Եվ այն մարդկանց, որոնց որ դատապարտվածներ է համարում, նրանք ամենավտանգավոր գոտու մեջ են, որտեղ որ հայտնության գիրքը խոսում է, որ Աստծո դատապարտության, Աստծո բարկության սկավառակները պետքա թափվեն այդ մարդկանց վրա։ Բայց Քրիստոսում եղողների համար այդ դատապարտությունը չկա։
Այսինքն նա է միակը, միակ տեղը, որտեղ որ այդ դատապարտությունը չի գալու, դա Քրիստոսում եղողների վրա չի գալու։ Եվ Պողոսն ասում է, որ մի կարևոր հատկանշական տարբերություն կա, մի կարևոր բնութագրություն կա Քրիստոսում եղողներին։ Եվ հետաքրքիր է, որ դա Պողոս առաքյալը Սուրբ գրքի մեջ, ընդհանրապես մենք գիտենք, որ մարդիկ են գրել Սուրբ գիրքը, բայց Սուրբ գրքի հեղինակը Սուրբ Հոգին է։ Սուրբ Հոգուց շարժված գրեցին Աստծո մարդիկ։ Սուրբ Հոգին Քրիստոսում եղողների բնութագիրը այս մի բառի մեջ է ներկայացրել։ Եվ ովքեր են Քրիստոսում եղողները, եւ ասում է, որ դրանք հոգևորապես վարվողներն են, ոչ թե մարմնավորապես վարվողները։ Հետաքրքիր է, որ Քրիստոսում եղողները չի ասում, որ օրինակ եկեղեցի եկողներն են, աղոթք անողներն են, կամ այս շարքը կարելի է, այս ցանկը կարելի է շատ մեծացնել։ Դրանք բնութագիր չեն, դրանք գործողություններ են, որ մենք անում ենք, բայց վարվելակերպը, վարվեցողությունը, եւ այս պարագայում երկու վարվեցողություն է ներկայացնում Սուրբ գրքի հեղինակը՝ մարմնավոր վարվելակերպ եւ հոգեվոր վարվելակերպ։ Եվ այդ վարվելակերպը դու չես կարող կեղծել, կարելի է գեղեցիկ խոսքեր խոսալ, կարելի է ուրիշ բան ներսումդ լինի, բայց ուրիշ կերպ դու դա արտահայտվես, չէ, երբ որ մարդիկ տխուր են, փորձում են ուրախ ցույց տան իրանց կամ գուցե հակառակը կարող է լինի, բայց վարվեցողությունը, այն ինչը որ քեզ դրդում է, որ դու վարվես, ասենք օրինակ, եթե ինչ-որ մեկը քո ոտքը տրորում է, չէ, որ ասում է աչքիդ վերևը ունք կա, կամ ինչ-որ անարդար կերպով քեզ ինչ-որ բանի մեջ մեղադրում է, կամ արդարացի ձևով քեզ մեղադրում, այդտեղ դու չես կարող գեղեցիկ երևալ, դու այդտեղ երևում ես, դրսևորվում ես այնպես, մենք այդպես ենք դրսևորվում, ինչպիսին որ մենք կանք, որովհետև մենք չենք կարող դա թաքցնենք, եթե ուզենանք թաքցնենք էլ դա շատ կարճ ժամանակի մեջ մի անգամից ի հայտ կգա։ Բայց այդ հոգևոր վարվեցողությունը ինչից է գալիս, ինչից է բխում, որն է այդ աղբյուրը, ինչն է մեզ դարձնում հոգևոր, կամ որն է այդ վարվեցողությունը, որ մենք կարիք ունենք, դա հստակ արժեհամակարգից է բխում եւ Տեր Հիսուսն ասում էր, որ իրականում մարդու շուրթերը ինչ որ խոսում են այն պարունակությունից, ինչ որ իր սրտի մեջ կա, այսինքն մարդու շուրթերը իր սրտի ավելցուկից են խոսում, այսինքն մարդու շուրթերի վրա ինչ որ կա, իր պարունակությունն է, այսինքն մեր վարվեցողությունը, ինչպես որ մենք վարվում ենք տարբեր իրավիճակներում, մարդկանց հետ, իրավիճակների մեջ, այն իրավիճակների մեջ, որտեղ որ մենք որոշում ենք կայացնում, տարբեր բնագավառները շատ են, բայց որն է այն հենարանը, որն է այն արժեհամակարգը, որը որ բնութագրում է մենք ով ենք, ինչպիսին ենք եւ որտեղ ենք գտնվում։ Դա հոգեվոր վարվեցողության միջոցով ի հայտ է գալիս։ Եվ ինչպես մենք բացատրենք կամ ինչպես կարելի է ավելի պարզ հասկանալ այս հոգևոր վարվեցողության արժեհամակարգը։ Եվ կուզենամ շատ արագ առաջ անցնեմ եւ խոսենք հոգևոր պտուղների մասին, որովհետեւ Քրիստոսում եղողները Հիսուս Քրիստոսը իր էությունը, Հիսուս Քրիստոսի բնավորությունը, նրա մեջ եղած արժեհամակարգը հենց այս Սուրբ Հոգու պտուղի մեջ նկարագրած է, որը Գաղատացիների թղթի մեջ է գրած, կցանկանայի ընթերցեի մեզ բոլորիս համար, բայց ես մի քիչ ավելի վերևից կկարդամ, որպեսզի այդտեղ այդ պայքարն էլ մենք տեսնենք, որ տեղի է ունենում մեր ներսում։ Գաղատացիների 5-րդ գլխի 16-րդ համարից։ Ասում է, բայց սա եմ ասում, որ հոգով գնացեք եւ մարմնի ցանկությունները չեք կատարի, որովհետեւ մարմինը ցանկանում է հոգուն հակառակ եւ հոգին էլ մարմնին հակառակ եւ սրանք իրար հակառակ են, որ միգուցե այն անեք, որ դուք չեք կամենում։
Բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք եւ հայտնի են մարմնի գործերը՝ շնություն, պոռնկություն, պղծություն, գիճություն, կռապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ, հակառակություններ, երկպարարտություններ, բաժանումներ, չար նայվածքներ, սպանություններ, հարբեցողություններ, անառակություններ եւ ինչ որ սրա նման են, որ առաջուց ասում էի ձեզ, ինչպես որ առաջուց գիտեիք, թե այսպիսի բաներ գործողները Աստծո արքայությունը չեն ժառանգելու։ Բայց հոգու պտուղն է սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատք, հեզություն, ժուժկալություն, այսպիսիների դեմ օրենք չկա, բայց նրանք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինները խաչը հանեցին, կիրքերով եւ ցանկություններով միասին, եթե հոգով ենք ապրում, հոգով վարվենք, սնապարծ չլինենք իրար գրգռելով եւ իրար վրա նախանձելով։ Եթե հոգով ենք ապրում, հոգով վարվենք։ Էլի Պողոսը խոսում է վարվեցողության մասին։ Տեսեք, այս պայքարը ի հայտ է գալիս Քրիստոսում լինողների կյանքի մեջ, երբ որ մարդը, աշխարհի մարդը ընդամենը ունի այդ մի բնույթը, աշխարհի բնույթը, մարմնավոր բնույթը, եւ ինքը ազատ ապրում է այդ խորհուրդների մեջ։ Եվ չկա որևիցե պայքար, լայն ճանապարհն է, ինչ որ ցանկանում է, դա է անում, ինչ որ մտքին գալիս է, դա է անում, ուր ուզում է, գնում է, ինչ ուզում է, անում է։ Եվ ազատ է դրա մեջ եւ վատել չի զգում իրան դրանից։ Բայց երբ որ մարդը ապաշխարությամբ դարձի է գալիս եւ գալիս է Քրիստոսին եւ վերստին ծնունդ է ունենում, այդ վերստին ծնունդով այդ նոր մարդը, այդ անձնավորության մեջ ձևավորված, այդ մեր հին բնույթը չի ոչնչանում այդ պարագայում, ինքը կա, ինքը դեռևս կա, բայց ի հայտ է գալիս մի նոր բնույթ, նոր էություն, որը Աստծուց ծնված լինելու այդ բնույթն է, Աստծո էությամբ ծնված մեկն է, եւ այդ Աստծուց ծնված բնույթը մեր մեջ բոլորովին ուրիշ ցանկություններ ունի, բայց մարմնի խորհուրդը, մարմնավոր ցանկությունները բոլորովին ուրիշ, այսինքն քո մեջ ապրում է կարծես երկու հոգի, մեկը ուրիշ բան է ցանկանում, մյուսը ուրիշ, բայց դու ունես բանականություն, ունես որոշելու կարողություն, որ ցանկությանդ հագուր պիտի տաս, եւ սրանք իրար հակառակ են ցանկանում, նրանց ցանկությունները բոլորովին հակառակ են եւ ակամայից պայքար է սկսվում քո մեջ։ Եվ այդ պայքարը երևում է շատ ակնհայտ, որ այն ժամանակ, երբ որ դու կարող էիր ինչ-որ մի մեղսալի արարք անեիր եւ դա քեզ սովորականի նման լինել, այս դեպքում, երբ որ դու դա անում ես, այնպիսի մի ծանր զգացողություն է գալիս քո սրտի մեջ, Սուրբ Հոգու հանդիմանությունը եւ այն խղճմտանքի խանձելը, որ քեզ նեղություն է տալիս եւ դու այնքան վատ ես զգում քեզ եւ այնքան դիսկոմֆորտ ես ապրում, ասում ես, «Էս ի՞նչ է տեղի ունենում»։ Սա այդ երկու բնույթների, մեր մեջ ծնված երկու անձնավորությունների պայքարն է, մեր մարմնավոր բնույթն է եւ մեր հոգեվոր բնույթն է։ Եվ պտուղները Պողոսն ասում է, որ այդ մարմնավոր եղողների մարմնի խորհուրդը եւ մարմնի գործեր են ինչ որ մարմինն է գործում, այն ինչով որ մարմինն է վարվում, ասում է հայտնի են այդ գործերը։ Եվ ես այդ ցանկը կարդացի, թե ինչպիսին են մարմնի գործերը։ Եվ հստակ ասում է Պողոսը, որ դուք առաջուց էլ գիտեիք, հիմա էլ ասում եմ ձեզ, որ այդպիսի բաներ գործողները երկնքի արքայություն թող հույս չունենան, որ կգնան, չեն ժառանգելու։ Իսկ այսպիսի բաներ հանուն ճշմարտության եւ հանուն անկեղծության պետք է ասենք, որ ոչ միայն աշխարհիկ մարդիկ են, չէ, անում այսպիսի բաներ, հավատացյալներն էլ են հաճախ անում այսպիսի բաներ եւ ցավոք սրտի շատ հավատացյալներ հենց ապրում են այսպիսի բաների մեջ։ Եվ Սուրբ Գիրքը իրանց ասում է, Աստծո խոսքը իրանց ասում է, որ եթե դու այս կերպ ես ապրում եւ այս բաները գործելը քո համար սովորական բան է, երկնքի համար հույս մի ունեցի։ Բայց հոգու պտուղը, այն ինչ որ նկարագրում է հոգու պտուղը, դա Քրիստոսի էությունն է, Քրիստոսից բխող արժեքներն են, որ մենք մեր վերստին ծնունդով մի անգամից որպես նվեր, որպես պարգև չենք ժառանգում դա։
Ես երբ որ ապաշխարել էի եւ այդ բաները ինձանից գնացել էին այդ բացասական սովորությունները, ես սկզբից մտածում էի, ասում էի, վերջ, փոխվավ, ամեն բան փոխվավ եւ ես գիտեի, որ ես բոլորովին մարմնավոր բնույթից ազատվել եմ։ Եվ այդ թանձր ներկայությունից, երբ որ ժամանակի հեռավորության մի փոքր հեռացա, սկսավ ի հայտ գալ բոլոր այն բաները եւ ես շատ տխրեցի եւ Տերն ինձ ասեց՝ մի տխրի, հիմա պիտի դու պայքարես։ Պտուղը եւ պարքևը բոլորովին տարբեր բաներ են։ Պարքևը առանց քո ջանքի, առանց քո արած աշխատանքի Աստված քեզ կարա վերստին ծնունդով կամ ինչ որ մի աղոթքի միջոցով քեզ մի բանի կարողություն տա, որը որ քեզանից կախված չի եւ դա կգործի։ Դա մեզանից կախված չի եւ այդ պարքևը չի, որ մեզ բնութագիր է տալիս, թե ով ենք մենք, դա Աստծունն է։ Մեկը հրաշագործության պարքև ունի, մեկը քարոզելու պարքև ունի, պարքևները շատ են, պարքևների մասին էլ է Սուրբ Գիրքը խոսում, բայց պտուղն է, որ իրականում բնութագիր է տալիս մեզ եւ մեր արժեքը այդ պտուղի մեջ է։ Ինչու՞, որովհետեւ պտուղը մի օրվա մեջ չի առաջանում, չէ՞։ Օրինակ, եթե նայենք ծառի վրա ինչպես է պտուղը առաջանում, նախ ծառը իհարկե այս երկրի մեջ այդպես չի, բայց հիմնականում աշխարհում այդպես է, չէ՞, երբ որ ձմեռ է լինում, ծառերը ցուրտը, անձրևները, սառնությունը, տարբեր տեսակի եղանակներ են հաղթահարում եւ այդ հաղթահարելով հանդերձ գալիս են գարուն եւ գարնանը ծաղիկները սկսում են իրանց վրա ի հայտ գալ։ Այդ ծաղիկը, երբ որ ծաղկում է, ասենք գցենք հենց ծիրանի ծառը։ Ծաղիկա ծաղկել, ինքը ծիրան է, ինքը շատ մենք գիտենք, որ ինքը ծիրան է եւ շատ անուշահամ հայկական ծիրան է, այստեղի ծիրանները չէ։ Շատ իր համը գիտենք, երբ որ մենք նայում ենք այդ ծաղիկին, պատկերացնում ենք, թե ինքը ինչ համ ունի, բայց ինքը բոլորովին ուրիշ տեսք ունի։ Այդ ծաղիկը, որպիսի հասնի հասած ծիրանի, ինքը դեռևս ճանապարհ ունի անցնելու։ Փորձություններ ունի հաղթահարելու, ձևավորվելու ժամանակ ունի, որ պետքա վերափոխվի, չէ՞, մենք սիրում ենք, ցոգոլել ենք սիրում։ Ուտում ենք ցոգոլը, բայց ինքը լրիվ ուրիշ ամ է։ Թթու է, մենք էլ սիրում ենք այդ թթվաշությունը, բայց պտուղը իրականում այդ հասունացած քաղցր պտուղն է։ Եվ դա պետքա աշխատի ինքը իր վրա։ Ժամանակի մեջ ջանք անելով, ինչքան են հետևում այդ ծառին կամ այդ ցանկացած պտուղ բանջարեղեն, մինչև պտուղը հասունանալը, ինչքան աշխատանք կա, ինչքան հոգացություն կա, պաշտպանություն կա այդ պտուղի համար, որ ինքը մինչև վերջ հասնի պտղաբերության։ Բայց մենք հանկարծ ուզում ենք մի անգամից պտուղ ունենանք, մի անգամից չի լինում, բայց մենք այդ աշխատանքը մեր կյանքի մեջ պետք է անենք։ Եվ ինչպես անենք, ո՞րն է այդ աշխատանքը։ Սուրբ Գիրքը շատ պրակտիկ է, ինքը մեզ վերացական բաներ, տեսություններ չի տալիս, որ մենք այսպես նստենք ու մտածենք, ասենք, հա լավ բաներ է, բայց ո՞նց։ Այս բանը կարելի է ունենալ, բայց կերպը ո՞րն է։ Աստված մեզ բոլոր միջոցները հայտնում է, որովհետև Հիսուսը ճանապարհն է, ճշմարտությունն է եւ կյանքն է։ Նրանից եւ նրանով եւ դեպի նա է ամեն բան։ Նրանից նա հայտնում է մեզ ինչ է ուզում, նրանով, այսինքն միջոցներն էլ են նրանից մեզ տրված, եւ դրա համար մենք այս կարևոր բաների մասին ուշադրություն դարձնելու կարիք ունենք։ Ինչպես Հովհաննես Ավետարանի 15-րդ գլխի մեջ Տեր Հիսուսը մի առակի մեջ շատ հստակ հայտարարություններ է անում, այն ինչ որ վերաբերվում է այս թեմային, ինչ որ վերաբերվում է իրենում եղողներին եւ այդ պտուղը զարգացնելուն։ Հովհաննես 15-ի առաջի համարից կարդում եմ, ասում է, ես եմ ճշմարիտ որդը եւ իմ հայրը մշակն է։ Ամեն ճյուղ, որ ինձանում է եւ պտուղ չի բերում, նա կկտրվի եւ նա, որ պտուղ է բերում, կմաքրվի, որ էլ ավելի պտղաբեր լինի։ Ուշադրություն դարձրեք այստեղ, որ Տեր Հիսուսն ասում է, ով որ ինձանում է լինում եւ պտուղ չի բերում։ Այսինքն հնարավոր է նման process, որ մարդը լինի Քրիստոսի մեջ, բայց պտղաբերության վերջնական պտուղին չհասնի։ Ասում է դուք արդեն մաքուր եք այն խոսքի համար, որ ես ձեզ հետ խոսեցի։ Մնացեք ինձանում եւ ես ձեզանում, ինչպես որ ճյուղը իր անձից չի կարող պտուղ բերել, եթե որդում չմնա, այնպես էլ դուք, եթե ինձանում չմնաք։ Ցկտա սա ներկա եւ շարունակական process է։ Սա մի անգամվա բան չի, որ տեղի ունենում։ Ես որդն եմ, դուք ճյուղերը։ Նա որ ինձանում է մնում եւ ես նրանում, նա շատ պտուղ է բերում, որովհետեւ առանց ինձ չեք կարող ոչինչ անել։
Եթե ինձանում չեք մնում, նա որ ինձանում չի մնում, նա դուրս կգցվի ինչպես մի ճյուղ եւ կչորանա եւ ժողովում են այնպիսիներին եւ այրում են։ Եթե մնաք ինձանում եւ իմ խոսքերն էլ ձեզանում մնան, ինչ որ կամենաք կխնդրեք եւ կլինի ձեզ։ Սրանով փառավորվեցավ իմ հայրը, որ դուք շատ պտուղ բերեք եւ իմ աշակերտները լինեք։ Եվ շարունակությունն էլ կարդամ, ինչպես իմ հայրը ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի։ Մնացեք իմ սիրո մեջ։ Եվ եթե իմ պատվիրանները պահեք, իմ սիրո մեջ կմնաք, ինչպես ես էլ հոր պատվիրանները պահեցի եւ նրա սիրո մեջ եմ մնում։ Այս բաները խոսեցի ձեզ հետ, որ իմ ուրախությունը ձեզանում մնա եւ ձեր ուրախությունն էլ լեցված լինի։ Տեր Հիսուսը որդատունկի օրինակով բացատրում է մեզ մեր իրենում լինելու եւ մեր իր հետ կապ ունենալու հաղորդակցություն ունենալու կարևորության եւ դրանից բխող արդյունքների մասին, թե պտուղը ինչպես պիտի մեր կյանքի մեջ ձևավորվի։ Պարզ ճշմարտություն։ Ասում է որդի ճյուղը, որ որդի վրա է տնկված, ինքը իրենից առանձին հնարավորություն չունի որևիցե ձևով պտուղ բերելու։ Իսկ ինչն է իր պտղաբերության կարևորությունը արմատի հետ հաղորդակից լինելու, որովհետև արմատն է ամբողջ օգտակար նյութերը հողից վերցնում, ջուրը հողից վերցնում եւ արմատը ճյուղերի միջոցով իր արմատի միջոցով փոխանցում է ճյուղերին եւ ճյուղերը կենսական են, լցված են ամեն անհրաժեշտ բաներով, որը որ ռեալ պոտենցիալ է ստեղծում պտուղ հասունացնելու համար։ Ասում է, եթե ճյուղը կտրես Չէ, մինչև կտրելը, ասում է, եթե ճյուղը լինի որդի վրա եւ պտուղ չտա, այդ այգեգործը, որ մշակում է այդ որդը, չի թողնի այդպիսի ճյուղը ավելորդ սննդանյութեր տանի այդ որդից։ Եվ ինչ կանի, կկտրի եւ կգցի եւ խաղողի այդ չորացած ճյուղը ինչի համար է պիտանի, միայն կրակի լավ խորոված ալնում իր վրա անել, լավ կրակ է պահում։ Այդ որդի ճյուղը, ով որ պտուղ չի բերում կտրում է, բայց այն մեկը, որ այդ սննդարար նյութերը ընդունում է իր մեջ եւ պատասխանատվություն ազգում, որովհետեւ գիտի այն ինչ որ իր կյանքի մեջ գալիս են այդ օրհնությունները, դրանք չեն գալի նրա համար, որ ինքը այսպես գեղեցիկ տերևներ արձակի եւ ինքը իրեն լավ զգա իր գեղեցիկ տերևներով, բայց գլխի էլ չընկնի, որ պտուղի վրա պետք է ուշադրությունը դարձնի, ինչու, որովհետև եթե պտուղը չի լինի, իր այդ որդի վրա մնալը վտանգված է, կկտրվի ինքը։ Բայց պտուղ բերողը ավելի բարվոք վիճակի մեջ է, բայց իր հետ էլ պրոցեսներ է տեղի ունենում։ Պտուղ բերողին, ով որ պտուղ է բերում, այդ այգեպանը, որ մշակում է, ամեն տարի կտրում են իրանց, այստեղ Տեր Հիսուսն ասում է էտելը, երբ որ էտում են, կտրում են համապատասխան տեղերից, որպիսի ինչի համար, էդի ոչ թե կոչվում է ցավացնել, էդի կոչվում է մաքրել։ Մաքրել բոլոր ավելորդ սննդանյութերը իրենց մեջ քաշող հատվածներից, որ այդ բոլոր սննդանյութերը կենտրոնանան պտուղի շուտահազ զարգացմանը։ Եվ դա անում է հայրը։ Եվ քանիսներդ որ տեսել եք, երբ որ խաղողի վազը կտրում են, գիտեք այդ խաղողի վազի այդ ճյուղը որ կտրված է ինչ է անում։ Լացում է, արդյունք է գալիս այդտեղից։ Եվ դա խոսում է այն մասին, որ դա ցավոտ պրոցես է։ Մաքրման պրոցեսը, որ հայրը ինչպես մշակ մեզ մաքրում է, ու դա չի անում մեզ ցավ պատճառելու համար։ Դա անում է, որ բոլոր ավելորդը, անարգը մեզանից հեռացնի, որ մենք պատվական որդի վրա լինելով պատվական պտուղներ ունենանք եւ ինքը փառավորվի։ Եվ երբ որ մաքրում է այդ մաքրողներին, ովքեր որ մնում են, դիմանում են, անցնում են այդ արտասուքի հովիտով անցնում են, հետո աղբյուրի պես են դառնում։ Աստծո գործը մեր կյանքի մեջ իրեններում գտնվողների մեջ այսպիսի շատ պատասխանատու գործ է։ Եվ Տեր Հիսուս այս օրինակը բերելուց հետո ասում է, ես որդն եմ, դուք էլ ճյուղերն եք։ Եվ շարունակում է, մնացեք ինձանում։ Ես հաշվեցի 6 անգամ այս կարճ հատվածի մեջ ասում է ինձանում մնացեք։ Խոսում է իր մեջ լինելու կարևորության մասին։ Եվ դրանցից 3-ը ասում է եթե, պայմանական։ Եթե մնաք ինձանում,
Եթե ինձանում մնաք եւ իմ խոսքերն էլ ձեզանում մնան, դուք շատ պտուղ կտաք։ Այսինքն սա ինչ է մեր հասկանալու մեր պրակտիկայի համար։ Ինչպես ենք մենք նախ այստեղ շարունակականության հարց կա, այսինքն մարդը կարող է եղել է Քրիստոսում, բայց անհրաժեշտություն կա, Տեր Հիսուս այս հատվածի մեջ 6 անգամ ասում է մնա, բայց եթե բառնել է օգտագործում շատ, ինչի դրանով ցույց տալով, որ ինքը մեզ ստիպողաբար չի պահում։ Եվ երբեք Աստված որևիցե բան մեր կամքին հակառակ չի անում։ Մենք ինքը մեզ հոժար կամք է տվել, բայց ինքը խորհուրդ է տալիս մեզ ինչպես անենք, որ իր հետ ճիշտ համագործակցենք եւ այդ պտղաբերությանը հասնենք։ Մնացեք ինձանում։ Արմատի, տեսեք, ճյուղը կրում է այն նույն արժեքները, այն նույն պարարտանյութը, ինչ որ կա արմատների մեջ։ Տեր Հիսուսը արմատն է։ Պողոս առաքյալը Հռոմեացիների թղթի մեջ նաև այս բնության բաների մեջ, բույսերի մեջ ներկայացնում է ձիթենու համեմատությունը։ Էլի Հիսուսին համեմատելով ձիթենու հետ եւ էլի արմատի հետ, որ մենք ձիթենու վրա ենք պատվաստված, այդտեղ ավելի շատ արդեն հեթանոսների մասին է խոսում, որ հեթանոսները վայրի ձիթենուց կտրվեցին եւ բնության բարի ձիթենու վրա պատվաստվեցին եւ հрьяաների դեմ ասում է մի հպարտացեք, որովհետեւ հрьяաները իրանց բնական ճյուղերն էին, ճիշտ է, իրանք անհավատությունով կտրվեցին, դուք պատվաստվեցիք, ասում է, բայց դուք մի պարծեցեք, ինչի, որովհետեւ Աստված իր բնական ճյուղերին, որ կտրել է, չի խնայե, եթե դու պարծենաս, ասում է, քեզ էլ չի խնայի։ Այսինքն զգուշ պետք է լինես այս պարագայում։ Հաղորդ լինել արմատի հետ։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որ ապաշխարությամբ իրանց կյանքը տալիս են Հիսուսին, բայց Քրիստոսի անձի հետ հարաբերություն կառուցելու հետամուտ չեն լինում, այս ճյուղի վտանգված ճյուղի գոտում են հայտնվում։ Նախ այդ հաղորդակցությունը մեր առանձին, մեր ծածուկ սենյակի Հիսուս էության հետ, Հիսուս անձի հետ հաղորդակցությունն է, որ ամեն օրվա բան է։ Երբ որ մենք գիտենք մեր աղոթքի կյանքի մեջ, որ մենք գնում ենք նրա առաջ, ոչ թե գնում ենք նրա առաջ մեր գնումների ցուցակով, թե մեզ ինչ է պետք, որ ինքը տա, այլ գնում ենք դատարկ էջով եւ ասում ենք ինչ ունես ինձ համար, դու գրի ես ինչի կարիք ունեմ, ես չգիտեմ իմ կյանքը ոնց պետք է ապրեմ, ես քո ձեռագրի կարիք ունեմ իմ կյանքի մեջ, դու կերտի ինձ։ Ավելի շատ մենք ոչ թե մեր աղոթքի կյանքի մեջ դառնում ենք Աստծուն թելադրող, այլ հաղորդակցության մեջ նրա էությանն ենք կպնում, որպիսի նրանից ազդեցություն գա մեր կյանքի մեջ, որ մեր արմատները ավելի խորը գնա, ավելի հաստատվի Քրիստոս որդի վրա եւ այդ սննդարար անհրաժեշտ նյութերը գան մեր կյանքի մեջ, որ մենք կարողանանք Գաղատացիների այդ 5-րդ գլխի մեջ նկարագրված Սուրբ Հոգու պտուղը, որը 9 մի փաթեթ է, մեր կյանքի մեջ դրսևորվի։ Եթե մենք այդ ճանապարհով չգնանք եւ անձնական հաղորդակցություն չունենանք Հիսուս անձի հետ եւ նրա խոսքը, տեսեք այդտեղ այս հատվածի մեջ էլ ասում, դուք իմ մեջ մնաք եւ իմ խոսքն էլ ձեզանում մնա։ Ինչի որովհետեւ ինքը իր խոսքի միջոցով է մեր հետ աշխատելու։ Ժամանակ կար հարցնում էինք միմյանց, ասում էինք ինչ խոսք կա քո մեջ ապրող։ Այսինքն կենթանի է քրիստոնյան, երբ որ իր մեջ միշտ մի խոսք կա, որ ապրում է, այդ օրվա ընթերցանությունից, շաբաթվա մեջ ինչ որ պատգամից, ինչ որ մի հատված, որը որ իր խորհուրդները դրա վրա է եւ ինքը մտածում է եւ իր մեջ իրան որպես քրիստոնյա կենթանի է պահում։ Եվ այս խոսքի հետ ու աղոթքի մեջ Քրիստոսի հետ միաբանված լինելը մեզ համար բարենպաստ պայման է ստեղծում, որպիսի պտուղը, որին որ Տերը այդքան շատ կարևորվում է, մեր կյանքի մեջ ձևավորվի։ Իսկ եթե մենք անփույթ գտնվենք այս պարագայի մեջ, Տերը այդ խոսքը օգտագործում, ասում է եթե ինձանում մնաս, ոնց որ ասի ուզում եմ, որ ինձանում մնաս, էլի, հանկարծ սխալ որոշում չկայացնես, որ ինձանից հեռու գնաս, հանկարծ ուրիշ առաջնայնություններ չդնես քո առաջ, ինքը այնքան է մտահոգված, ես այնպես եմ տեսնում Տիրոջ մտահոգությունը այստեղ իր աշակերտների վերաբերյալ, որը որ Երանի, որ մենք էլ այդ նույն անհանգստությունն ունենանք Քրիստոսի հետ մեր անձնական հարաբերությունները պահելու։ Եվ սրա արդյունքը, քանի որ ժամանակ չունենք, շուտ պետք է ավարտեմ, սրա արդյունքը լինում է նա, որ երբ որ
մենք ճիշտ մեր տեղում ենք եւ կպած ենք Քրիստոս արմատին, եւ այդ հաղորդակցության մեջ են, գիտեք ինչա տեղի ունենում, ասում է, որ ինչպես ես իմ հոր խոսքը պահեցի եւ նրա սիրո մեջ եմ մնում։ Եթե դուք այս ճանապարհով իմ տված այս խորհրդին հետևեք, դուք եք իմ սիրո մեջ մնալու։ Ովքեր որ վայելել են դա, գիտեն, որ չկա այս աշխարհի մեջ երկրորդ զգացում երջանկության, բերկրանքի, քաղցրության, թեթևության, ուրախության, երկինք թռնելու ցանկության, քան այն սերը Քրիստոսի, որը այդ պարագայում քո մեջ է բնակվում։ Մենք այդ պարագայում, երբ որ դու վայելում ես Քրիստոսի սիրո մեջ լինելու այդ առանձնաշնորհումը, դու այդ ժամանակ լիքը համարներ Սուրբ գրային սկսում ես հասկանալ, որ դրանից առաջ երբեք չես հասկացել։ Օրինակ, ինչ է նշանակում, որ սիրես քո թշնամիներին։ Ոնց է հնարավոր սիրել, բայց երբ որ դու այդ սիրո մեջ ես գտնվում, դու տեսնում ես, որ դա հնարավոր է։ Որ այդ թշնամիդ, որ երեք կարող է ուրիշ կերպեր իր նկատմամբ վերաբերվում, այդ սիրով լցվելուց հետո դու պատրաստ ես իր ոտքերը լվանալու, գրկելու, իր լավը ցանկանալու, աղոթելու իր համար։ Դա այդ նույն Քրիստոսում եղած սիրո զգացողությունն է, որ մեզ մեղավորներից նկատմամբ այդ ձև դրսևորվավ, որ ինքը նախընտրեց մեր փոխարեն մահանա, բայց մեզ փրկի։ Եվ այդ սերը, երբ որ մենք այդ ճանապարհով գնալով մեր կյանքի մեջ ունենում ենք, պահում ենք այս հատվածի համեմատ, Տեր Հիսուսն ասում է, այդ սիրո զգացողությունը ձեզ նաև հաղորդակից կանի իմ ուրախությանը։ Սա вообще մի ուրիշ պայթացնող տեղ է, Քրիստոսի ուրախությունը։ Ով գիտի Հիսուսը ինչքան է ուրախ։ Նրա ուրախության այդ սահմանը, կա ինչ-որ մեկը, որ կարող է ազդի նրա տրամադրության վրա, նա է տիեզերքը տարածողը, ամեն բան նրանով է ստեղծվել։ Ով գիտի Քրիստոսի մեջ եղած ուրախությունը եւ նրա մեջ եղած ուրախությունը, նրա մեջ եղած սերը։ Տեր Հիսուսն ասում է, դու այն ինչ ուրախություն ես ունեմ, այդ ճանապարհով գնացիր, քո մեջ էլ է գալու։ Եվ որ հարցնում են, չի եղեք քո հետ, որ հարցը ինչի ես այդքան ուրախ, եւ ինչ որ մարմնավոր բաներ են ասում, մտածում են, ասենք դրա հետ է կապված, ասում ես չէ, այդ քո ասածները չի։ Բա որն է, Քրիստոսի ուրախությունը մեզ հասանելի է, եւ էդ էլ վերջը չի, եւ ասում է վերջնական արդյունքը լեցուն ուրախություն կունենաք։ Եվ դա գիտեք, որ ուրախությունն է, որ քո մեջ այնքան շատ է այդ ուրախությունը, որ դա ոչ թե միայն բավարարում է քեզ, որպես դու երջանիկ զգաս եւ պատմես այդ ուրախության աղբյուրի մասին, այլ դա այնքան շատ է, որ քեզանից գնում է նաեւ ուրիշների վրա։ Տխուր մարդը հանդիպում է քեզ, սքի մեջ հանդիպում է քեզ, բայց այն ուրախությունը, այն սերը, որով որ լցված է Քրիստոսում եղող անձնավորությունը, ոչ թե ասենց մտնում է իր տրամադրության տակ եւ փորձում է, որ ինքն էլ սքավոր երևա, այդ ուրախությունով իրան էլ է վարակում եւ իրան այդ սուքից հանում է եւ կոտրում է այդ կապերը այդ մարդու վրա եւ այդ մարդն էլ է վարակվում այդ ուրախությամբ, ինչի պատճառով, որովհետեւ Քրիստոսի աշակերտն է, ճիշտ տեղում է տնկված, ճիշտ հաղորդակցություն ունի արմատի հետ, ճիշտ հարաբերություն ունի գլխի հետ եւ այն նպատակը, որ ինքը որոշել է իրեն ներում եղողների համար, գալիս է Երևան եւ երևում է ուրիշների կյանքի մեջ։ Դա ծածուկ չի։ Հիսուսն ասում է, չի կարա մի քաղաք, որ սարի վրա է, չի կարա թաքնվի։ Դու չես կարա թաքնվես։ Դու չես կարա լույսը թաքցնես։ Ասում է, չի կարող մի մարդ իր ծոցի մեջ կրակ պահի եւ այդ կրակից ինքը չայրվի։ Հնարավոր չի կրակը դնես ծոցումդ եւ չայրվես դու։ Այսինքն դա երևացող բան է եւ այդ ուրախությունը պետքա լցված լինի։ Միթե կա սրանից ավելի լավ առաջարկ, որ կարող է ինչ-որ մեկը մեզ առաջարկի, հա? Կարող ենք մենք այլընտրանք գտնել այն ամենի եւ վերջնական խոսքը, երբ որ Տերը փակում է այս խոսքը, ասում է, եւ որովհետեւ իմ հայրը այսպես կամեցավ, որ դուք գնաք եւ շատ պտուղ բերեք եւ դուք իմ աշակերտները լինեք։ Այսինքն մենք սովորում ենք Հիսուսից, ինչա ինքը մեզ ասում, որտեղ է ուզում, որ մենք գնանք, ինչ արժեքներ է կարևորում նմանվելու Հիսուսին, որովհետեւ ինչպես կարող է լինել մեկը Քրիստոսի մեջ, եթե մի բան քո օրգանիզմի մեջ է,
Եվ դա օտար բան չի, եթե օտար բանա քո օրգանիզմը արձագանքելու է դրան, քո տաքությունն է բարձրանալու, բորբոքային process է սկսելու, բայց եթե քոնն է, քո մարմինը ընդունելու է իրան եւ քո արյունը ինչ ծննդարար նյութեր ունի, փոխանցելու է իրան եւ քո մարմնի մեջ ներդաշնակություն է ստեղծելու։ Հիմա մենք Քրիստոսի մեջ լինելով չենք կարա լինենք օտար։ Մենք, որովհետև նրա մեջ լինելով, մենք այս իր ապրումներին, իր արժեքներին, իր զգացումներին, այդ ամեն ինչին հաղորդ եղող պիտի լինենք։ Դա է բնութագրում Քրիստոսում եղողներին եւ Քրիստոսից դուրս եղողներին։ Եկեք աղոթենք եւ Տիրոջ առաջ գանք եւ մեր սրտերը հանձնենք նրան եւ եթե ինչ որտեղ, ինչ որ մեկս տեսնում է, որ այդ հաղորդակցությունը, այդ կապը որդի հետ, արմատի հետ կտրվել է, խանգարվել է ինչ որ տարբեր պատճառներով հաղորդության բաժնի մի որոշակի խոսք էլ կա, եթե ժամանակի առումով երկար կանգնած չմնաք, մի 10 րոպե կխնդրեմ, որ նստեք։ Մենք անպայման պետքա վերադառնանք այս աղբյուրին, որից եթե անգամ կտրվել ենք։ Ինչու, որովհետև երկու պատճառով։ Նախ առաջի պատճառը կարևորն է, որ մենք լուրջ վտանգ ենք ստեղծում մեզ համար, եւ երկրորդ ամենակարևոր պատճառը, որ մենք շատ մեծ բան ենք բաց թողնում, շատ մեծ բան ենք բաց թողնում։ Եկեք խոնարհենք մեր գլուխները եւ աղոթքով Տիրոջ առաջ գանք, խնդրենք, որ Տերը միջամտի մեր կյանքի մեջ եւ եթե թեքվել ենք, թող ուղի, թող շտկի, մենք համաձայն ենք, մենք ուզում ենք, որ մենք վերադառնանք եւ մեր ճիշտ տեղում լինենք եւ չենք ընդդիմանում հորը որպես մշակի, որ էտի մեզ, որ մաքրի մեզ, որ մենք առավել պտուղ տվողներ լինենք։ Սիրելի Հայր, շնորհակալ ենք քեզանից այս մեծ պատվի համար, այս արտոնության համար, որ դու տվել ես մեզ, տվել ես մեր եկեղեցուն, տվել ես մեզանից ամեն մեկին, որ մենք իրավունք ունենք լինելու քո մեջ եւ իրավունք ունենք մասնակից լինելու քո ապրումներին, քո մեջ եղած սիրուն, քո մեջ եղած ուրախությանը եւ դու այնքան ես պատրաստական այդ ուրախությունով լցնես մեզ, որ դա հորդի մեզանից։ Ես ուզում եմ ասեմ, ահա ես Տեր, իմ կյանքը, իմ սիրտը բացում եմ քո առաջ եւ խնդրում եմ քեզ, որ եթե անգամ կա մի փոքր տեղ, որ ես չեմ գիտակցում, որ դա խանգարող է այն արմատից եկող պարարտությանը իմ կյանքի մեջ, խնդրում եմ, որ դու մաքրես։ Խնդրում եմ, որ դու շտկես, որ ես չբացակայեմ այնտեղից, որտեղ որ դու ինձ դրել ես, որ քո ուրախությունը ունենամ, քո սերը ունենամ իմ սրտի մեջ եւ քո ուրախությամբ եւ քո սիրով կիսվեմ աշխարհի հետ։ Կիսվեմ այն բոլոր մարդկանց հետ, ովքեր որ սքի, դառնության եւ այս աշխարհի ծանրության տակ են։ Դարձրու քո եկեղեցին այդ նկարագրության մեջ եւ փառավորվիր քո եկեղեցում եւ փառավորվիր քո եկեղեցու միջոցով բոլոր մարդկանց մեջ։ Թող քեզ լինի ողջ փառքը, պատիվը հիմա եւ միշտ հավիտյանս հավիտենից ամեն։ Տերը օրհնի